տղա է, լավ մարդ է, լավ անձնավորություն է, հայրենասեր տղա է, այդքան արցախցիներին այդ մարդը ուրեմն տնով ապահովել, այդ օրերին հնարավոր անհնարին ամեն ինչ արել է, Մասիսում ահռելի աշխատանք է արել արցախահայության համար, ահռելի մեծ աշխատանք եւ մեծ սեր, հարգանք եւ համակրանք է վայելում իր բնակչության կողմից եւ նաեւ արցախահայության մեծ, այո, արցախահայերի կողմից հաստատ այդպես է։ Այդ օրերին բոլոր այս նախորդիվ ընթացքում եւ կան մարդիկ, որ այս վիճակում այս մեր սրբազանների հետ կապված փորձում են հեգնել, ծաղրել, կոչեր անել եւ բռնության կոչել, ճիպոտահարել, հետո ասում են կատակ են կարել, այսպես էլ բանի ինչա ոնց որ Տիկին Դիլբարյանն ասեց, երևի Comedy Club-ում էր հայտնվել, տենց փորձում է ու կատակի թեմա է, էլի, սրբազանները իր համար բանը բանտված սրբազանները իր համար կատակի թեմա։